Հաճույքով խոսքը տրամադրում եմ մեր բոլորի կողմից սպասված, մեր բոլորի կողմից սիրված մի քաղաքական գործչի, որին բոլորս կարոտել ենք, Պետրոս Մակեյան. Բարև ձեզ, սիրելի ժողովուրդ. Մենք ձեզ շատ ենք կարոտել. Սիրելի ժողովուրդ, քաղբանդարգյալներիս ազատությունը պայմանավորված է միայն ու միայն ձեր հետևական պայքարով եւ այնինչ վերջին օրերին Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի սազանդարները երգում են, որ իբր համաներումով բարի կամքի դեսեւորում է եղել կամ մարդասիրական քայլը կատարվել եւ որով հնարավոր է մարդի մեկի էջը փակել, դրանք էժան քարոշական միջոցներ են։ Ով կարող է հավատալ, որ ընտրությունները կեղծելով մարդկանց Երևանի կենտրոնում գնդակահարելով, հազարավոր մարդկանց հանրապետությունով մեկ հալածելով, հարյուրավոր մարդկանց բանդերում փակելով, առանց որևէ հիմնավորման եւ որևէ մեկի վրա որևէ մեղքի ապացույցի, տարու կես պահելով բանդերում, այնուհետև համաներում է հայտարարում եւ հայտարարում են բարի կամքի դեսեւորում, սա սովորական տերորիստական բանդայի գործելաոճ է, եւ մեր ընկերների մի մասին շարունակում են պահել պատանդ, ուղղակի տերորիստական կազմակերպության սովորական գործելաոճ։ Ինչ վերաբերում է մարդասիրական քայլին, դուք հավատում եք այս իշխանությունները Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի գլխավորությամբ մարդասիրական քայլ կատարեն, երբ նրանց իշխանության օրով եղել է հոկտեմբերի 27 մարտի 1-ի սպանդ, մի քանի տասնյակ քաղաքական եւ պետական գործիչների սպանություն, եւ վերջապես այս իշխանությունը մինչև կողորտը թաղված է մարդկային այրունով, ինչ մարդասիրական քայլ կարող են կատարել սրանք։ Ինչ վերաբերում է մարտի 1-ի էջը փակելուն, սիրելի ժողովուրդ, մարտի 1-ի էջը փակվելու է, երբ Ռոբերտ Քոչարյանը եւ նրա շտաբի բոլոր անդամները, բոլոր այն մարդիկ, որոնք մասնակցել են ու դիպուկահարները, որոնք ստորաբար կրակել են հայ մարդկանց վրա, մեր ժողովրդի վրա, բոլորը երբ պատասխանատվության ենթարկվեն, նաև քողարկողները, որովհետև տարի ու կես արդեն քողարկում են մարդի 1-ի էջերը, միայն այդ դեպքում հնարավոր է այդ էջը փակել, իսկ այդ էջը հնարավոր է փակել, երբ մեր երկիրը ազատագրվի այս բանդայից, իսկ դա շատ շուտով կլինի, որովհետև կան այնպիսի կանայք, որոնք ամբրան շոգին, ձմռան ցրտին, հույսային պողոտայում տարբեր տեսակի բազազների եւ դնչկալներին դեմ պայքարելով պայքարում են մեր բոլորիս ազատության, մեր ժողովրդի, մեր երկրի ապագայի համար, օգտվելով առիթից, իմ խորին շնորհակալությունն եմ հայտնում այդ կանանց։ Մենք չենք կարող չհաղթել, որովհետև ձեր մեջ, մեր մեջ կան այնպիսի մարդիկ, հանձինս այն քաղաքապետարկաներին, որոնք մինչև մարտի 1-ը երբեք քաղաքականությամբ չեն զբաղվել, ուղղակի մասնակցել են հանրավակների, լավագույն դեպքում շրջանային կամ մարզային կենտրոնների ղեկավարներ են եղել, բայց դուք տեսաք, այդ մարդիկ տարու կես մնացին բանդերում, թիվ 2 ուզուրպատրի ներման դիմումը մուրալու ժամանակ խայտարակ ու սարսափելի ճնշումների ենթարկվելով, այնուամենայնիվ որևէ մեկը ներման դիմում չկրեց, այդ տղաները ձեր մեջ են կանգնած, մեզ հետ են, ցավոք սրտի նրանց մի մասը դեռևս մեզ մասը գտնվում է բանդերում, ուրեմն մեր պայքարը անկոտրում են,
մենք հաղթելու ենք։ Հարց առաջանում, ի՞նչն է սրանց հույսը։ Սրանց հույսը մնում է մեկ բան՝ շարունակել Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ սիլիբիլի անել, Թուրքիային խոստացել են ցեղասպանություն ուրանալ, Ադրբեջանին խոստանում են առաջիկայում Ղարաբաղ հանձնել, դրանով բարեհաճ վերաբերմունք ստանալ Եվրոպայից եւ Միացյալ Նահանգներից։ Բայց գլխավոր հույսը նրանց, որ մենք հոգնելու ենք ու չենք գալու հրապարակ, չենք պայքարելու, դատարելու ենք պայքարել, բայց մենք իրավունք չունենք հոգնելու, քանի մեր երկիրը, մեր ընկերները ազատագրված չեն, մենք բոլորս էլ պատանդի կարգավիճակում ենք։ Միայն են 19-20 մեր ընկերները չէ, որ բանդարված են, մենք պարտավոր ենք ազատագրել մեր երկիրը, դրա համար պայքարելու ենք առանց վարանելու, հետևողական պայքար, պայքար մինչև վերջ, պայքար, պայքար մինչև վերջ։